դուք այստեղ հիշեցիք ձեր 4-րդ դասարանի շարադրությունը, վստահաբար շարադրություն գրելու ջիղը ձեր մեջ լավ զարգացրել եք։ Ու հիմա տպավորություն ա, որ պետական քաղաքականությունը ձեր 4-րդ դասարանի շարադրություններից շատ չի տարբերվում։ Ինչու՞։ Դուք հայտարարում եք, որ արտահանման ոլորտում առաջացած խնդիրը ճգնաժամ է ԵԱՏՄ-ի համար, Հայաստանի համար հնարավորություն է։ Հիմա ինչով է սա շարադրություն։ ԵԱՏՄ-ում 1%-ից էլ պակաս է կազմում Հայաստանից արտահանվող ապրանքների տեսակարար կշիռը։ Հայաստանի արտահանման ծավալը ԵԱՏՄ շուկայում 30-50% է կազմում։ Դուք, պարոն Փաշինյան, այդ ամբիոնից նաև կառավարության նիստերի ժամանակ պարբերաբար հպարտացել եք արտահանման ծավալներով։ Դուք քարոզարշավի ժամանակ հայտարարել եք, որ Պուտինը ձեր ավագ ընկերն է։ Հիմա եկել էստեղ, ընդդիմադիրներին մեղադրում եք այդ խոչընդոտները քաջալերելու համար։ Ինչի՞ էս հարցերը չեք լուծում, եթե Պուտինը ձեր ավագ ընկերն է։ Ընդդիմությունն է փաստորեն խոչընդոտ հանդիսանում, որ Լարսում ապրանքը փտում է, կամ մեր գյուղացիները հենց իրենց դաշտում ոչնչացնում են այդ ապրանքը։ Ուրեմն ճգնաժամը արտահայտվում է կոնկրետ բանով։ ԵԱՏՄ-ն հիմնված է 4 հենասյուների վրա. ապրանքների, ծառայությունների, կապիտալի, աշխատաշուկայի ազատ տեղաշարժ։ Եթե այդ ազատ տեղաշարժը կարելի է բան անել, կասեցնել, նշանակում է ԵԱՏՄ չկա։ Խնդիրը առևտրաշրջանառության ծավալի մեջ չի։ Եվ ԵԱՏՄ, այսինքն եթե դա հնարավոր է կիրառել ԵԱՏՄ մի երկրի դեպքում, հնարավոր է կիրառել երկրորդ երկրի, երրորդ երկրի, չորրորդ երկրի դեպքում։ Այսինքն ԵԱՏՄ-ի հենասյուները հանած են տակից, նշանակում է ԵԱՏՄ չկա։ Սրա մեջ է խնդիրը։ Ինչ վերաբերվում է ձեր ասածին, այո, բա դրա համար ենք մենք TRIPP-ի մասին խոսում, դրա համար ենք երկաթուղու մասին խոսում, որովհետև Վերին Լարսը դառել է բան, Հայաստանի տնտեսության ալֆան եւ օմեգան։ Մենք ասում ենք Հայաստանի չի կարա այդպես լինի։ Եւ այո, ինչի արդյունքում է Վերին Լարսը դարձել Հայաստանի տնտեսության ալֆան եւ օմեգան։ Մեր հայտնի պատկերացումների շրջանակում։ Եւ էլ չեմ ասում, որ փառք Աստծո Հայաստանի տնտեսությունը նորմալ վիճակում է եւ իմիջիայլոց գործընկերը հարց արտահայտություն արեց, ասեց բազմաթիվ են խնդիրները։ Այսօր մեր իրականության մեջ էս էլ բանի խնդիր է, մտածողության բանաձևի խնդիր է, չէ՞։ Կան բազմաթիվ չլուծված պրոբլեմներ, կան բազմաթիվ խնդիրներ։ Ես էլի մի հատ վերջերս մի հատ լուր եմ իմացել, ուզում եմ ձեզ հետ կիսեմ եւ խորհրդարանի եւ հանրության հետ։ Աշխարհում ուրեմն պարզվում է չկա մի երկիր, որտեղ չկան բազմաթիվ խնդիրներ։ Չկա տենց երկիր։ Չկա գեթ մի երկիր, որտեղ բան չկան բազմաթիվ չլուծված հարցեր։ Չկա այդպիսի մի երկիր։ Մի հատ ուրիշ ավելի զարմանալի նորություն ասեմ։ Պարզվում է, երբեք չի եղել։ Ոչ թե կոնկրետ 2026 թվին է այդ իրավիճակը առաջացել։ Մարդկության պատմության մեջ չի եղել մի պետություն եւ մի ժամանակ, որտեղ բազմաթիվ չլուծված խնդիրներ չլինեն։ Այս նախադասությունը, որ մեզանում օգտագործվում է, ասենք, երկրում բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, բայց հանրապետության հրապարակի շատրվանները երաժշտությունով միացրած են։ Երկրում բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, բայց մարդիկ հարսանիք են անում։ Երկրում բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, բայց հումորային հաղորդումներ են։ Եվ ժողովուրդ ջան, երբեք չի լինելու այդպիսի իրավիճակ, որ երկրում չլինեն չլուծված խնդիրներ, որովհետև ցանկացած մի խնդիրի լուծում իր հետ առաջ է բերում բազմաթիվ նոր խնդիրներ։ Արձագանք։ Հիմա կարելի է հարցին առանց շարադրության պատասխանեք։ Տնտեսվարողները կոնկրետ խնդիրներ ունեն։ Մինչև դուք Եվրամիության ճամփան եք բռնել անհեռանկար, անհասկանալի ժամկետներով, TRIPP եք կառուցելու եւ այլն եւ այլն, մարդիկ կոնկրետ խնդիրներ ունեն։ Մարդիկ վարկերի տակ ճկռած են։ Գյուղատնտեսները, ասում եմ, իրենց բերքը հենց իրենց դաշտում ոչնչացնում են։ Հիմա առանց շարադրությունների նորից եմ խնդրում։ Դուք ասել եք այդ հարցերը լուծելու եք, ինչի՞ չեք լուծում։ Նախ ձեզնից զգացվում է, որ դպրոցում, չնայած դա պարտադիր կրթական ծրագրի մաս է, շարադրությունից, այսինքն շարադրության նկատմամբ ձեր կամահարական վերաբերմունքը ցույց է տալիս, որ դուք թելադրության կողմնակից եք եւ ընդհանրապես ձեր քաղաքական ուժը Հայաստանի Հանրապետությունում գործում է թելադրության ժանրից։ Երբ որ ձեզ բան են անում, թելադրում են, դուք էլ գրում եք։ Ասենք շարադրություն, այդ ինչ կամահարանք է շարադրության նկատմամբ, չեմ հասկանում։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն տասնյակից ավել ծրագրեր է ընդունել, միլիարդների սուբսիդավորում ենք իրականացնում գյուղացիներին։ Միլիարդների, եւ այդ միլիարդների սուբսիդավորումը արդեն հասցեագրված է եւ հասցված է տերերին։ Էլ չեմ ասում, եթե այդպես է, մարդիկ, եթե ձեր ասածն է, այսօր եկեք գնանք, մտնենք ցանկացած շուկա, ցանկացած խանութ։ Նայենք բանջարեղենի գները, նայենք մրգերի գները եւ այդպես շարունակ։ Տեսնենք, այսինքն, եթե ոչնչացման ենթակա է միրգը, ուրեմն նա գոնե 3 դրամով կամ 10 դրամով վաճառելը պետքա ձեռնտու լինի։ Եկեք գնանք շուկա, ոչնչացման ենթակա միրգը կարը արժենա 1000, 1500 դրամ, 2000 դրամ, 3000 դրամ,